Եթե ձեր մեկամյակը արդեն լրանում է ամսի 13-ին, ես շնորհավորում եմ մեկամյակի կապակցությամբ, հուսով եմ, որ ձեր լրատվական կայքը կդառնա այն կայքը, որը օբյեկտիվ և բազմակողմանի ուսումնասիրված, ինչ-որ չափով գիտական հենքի վրա դրված և նաև ինչու չէ դաստիարակչական երանգներ ունեցող ինֆորմացիա կտարածի, ինչը մեր հանրության համար բավականին օգտակար կլինի և ինչը անհրաժեշտ է, որ անեն գրեթե բոլոր լրատվամիջոցները։ Շնորհավորում եմ մեկամյակի կապակցությամբ։